La France et l'Arménie est séculaire, Monsieur le ministre, vous le savez. Il a été, je crois, marqué par une réelle amitié profonde entre nos peuples. Et la France est fière d'être l'amie de l'Arménie et d'avoir manifesté un soutien constant à l'Arménie et aux Arméniens. Bien sûr, je souhaiterais, dans la situation d'aujourd'hui, évoquer d'abord la situation au Haut-Karabakh. Et je veux redire une fois de plus que ce qui s'est passé est une violation flagrante du droit international. Je ressens le besoin de le redire parce qu'on a entendu à plusieurs reprises des propos en provenance d'Azerbaïdjan ou de Russie expliquant qu'il s'agirait de départs volontaires. Non, ce ne sont pas des départs volontaires, ce sont des départs forcés. Il faut être très clair sur ce point. C'est faux. Aucun départ n'est volontaire. Un choix qui est fait sous la menace, la menace de l'emploi de la force ou après l'emploi de la force n'est pas un choix. Je me suis déjà exprimée sur ce point et je veux répéter que ces mensonges ne trompent personne. Face à cette tragédie humaine, la France a immédiatement renforcé son aide humanitaire. Vous vous en souvenez, Monsieur le ministre, j'avais déjà été conduite à l'augmenter cet été. Nous en avions parlé au mois d'août, je crois. Et à l'Assemblée nationale, l'autre jour, j'ai annoncé le triplement de notre aide humanitaire pour aider l'Arménie à accueillir les réfugiés déplacés dans de bonnes conditions de dignité comme il le faut. Et nous en sommes aujourd'hui à 12,5 millions d'euros déjà, qui passent par le CICR ou les organisations non gouvernementales présentes. J'en ai vu une tout à l'heure. Et j'ai vu le directeur du CICR également cet après-midi, ou qui passent par la Croix-Rouge arménienne, ou directement qui vont au ministère de la Santé arménien pour ce qui est du matériel médical d'urgence que nous avons envoyé aussitôt après l'explosion de la station-service il y a quelques jours à Stepanakert et qui est arrivé. Et j'en prends l'engagement devant vous, Monsieur le ministre, ce soutien se poursuivra et se manifestera à nouveau si cela était nécessaire. C'est un devoir d'humanité, un devoir de solidarité. C'est ce devoir qui nous a poussés à intervenir immédiatement à vos côtés, à vous proposer notre aide. Et nous poursuivrons cette action, même dès ce week-end, en évacuant d'Erevan vers la France 4 grands blessés qui seront pris en charge dans les hôpitaux français. Je remercie mon collègue français de la Santé. Մայկի անվտանգության խորհրդի, որոնք հնարավորություն են տվել խոսել Լեռնային Ղարաբաղի մասին, Ֆրանսիայի նախաձեռնությամբ են արվել եւ մի տարի ի վեր մի շարք ժողովներ են տեղի ունեցել։ Հարգելի գործընկեր, վերջին անգամ Նյու Յորքում միասին էինք այդ շրջանակներում։ Եվ ես բոլոր նրանց ովքեր ասում եմ, որ Ֆրանսիան բավականաչափ ակտիվ չի եղել կամ չափազանց ուշ է արձագանքել, ես ցանկանում եմ ասել, որ դա այդպես չէ, կարծում եմ, որ շատ վաղուց ակտիվ է եւ ավելի Հայաստանի հայերի կողքին է, քան որևէ մեկը։ Հայերի կողքին ենք եղել, Հայաստանի կողքին ենք եղել ՄԱԿ-ում եւ այլուր։ Մեր բոլոր շփումներում, թե Հայաստանի, թե Ադրբեջանի հետ, ամենաբարձր մակարդակներում, Հայաստանի կողքին ենք եղել նաև Եվրամիության շրջանակներում մեր ջանքերով եւ մենք շարունակում ենք այդ ջանքերը, դուք դա գիտեք, Հայաստանի կողքին ենք եղել եւ շարունակում ենք լինել Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ իր հարաբերություններում, այն առաքելության շրջանակներում, որի շրջանակներում Եվրոպան որոշեց դիպլոմատական առաքելություն ուղարկել, ես այդ առաքելությանը հանդիպել եմ դրա տեղակայումից շատ կարճ ժամանակ անց եւ կարծում եմ, որ այնքան էլ շատ չէինք մենք այն մարդիկ, ովքեր նման այց կատարեցին եւ ուզում եմ ձեզ տեղեկացնել նաեւ, որ մենք փորձում ենք ստեղծել պայմաններ, որը հնարավորություն կտա բանաձևի ծրագիր ունենալ, նախագիծ ունենալ
որը կխոսի հոգուց Լեռնային Ղարաբաղի հայերի եւ որը հնարավորություն կտա այն մարդկանց, ովքեր կցանկանան վերադառնալ իրենց հողի վրա, վերադառնալ անվտանգ պայմաններում։ Եվ ցանկանում եմ նաև հիշեցնել ՅՈՒՆԵՍԿՕ-ի դերը պահպանելու համար, ապահովելու համար հայ մշակութային արժեքների պահպանումը Լեռնային Ղարաբաղում։ Ինչ վերաբերում է բուն Հայաստանին, քիչ առաջ խոսել ենք դրա մասին, իմ ծրագիրը շատ հարուստ էր, բայց կարող էր նաև ծրագիրը ներառել Գորիս այց, դժբախտաբար եղանակային պայմանների պատճառով չկարողացա Գորիս գնալ, ինչի համար ցավում եմ, որովհետև կցանկանայի գնալ Սյունիք եւ Ֆրանսիան այնտեղ ներկա է եղել մեր դեսպանի ներկայությամբ իհարկե, բայց Սյունիքը առաջինն է եղել, որ մոբիլիզացվել է փախստականներին ընդունելու համար այն մարդկանց, ովքեր ստիպված էին լքել իրենց հողերը, ու նաև ցանկանայի Գորիս այցելել, որովհետև մենք ցանկանում ենք մեր նոր նշանակել ենք նոր պատվավոր հյուպատոս, եւ որը իր ներկայությամբ կամրապնդի Ֆրանսիայի ներկայությունը այդ շատ կարևոր շրջանում Սյունիքի մարզում։ Բայց այսօրվա իմ այցը Հայաստան հերթական մի ձև է ցույց տալու, որ Ֆրանսիան շատ զգոն է լինելու սպառնալիքի ցանկացած մտքի հանդիման, ցանկացած սպառնալիք, որի նկատումներն են Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Դուք գիտեք, որ Ֆրանսիայի նախագահը շատ հստակ է եղել, Ֆրանսիան շատ զգոն կլինի մեր բարեկամ երկրի Հայաստանի տարածքային ամբողջականության նկատմամբ։ Մենք խոսել ենք Հայաստանի վարչապետի հետ, քիչ առաջ երկուսով նորից խոսեցինք դրա մասին, մեկ տարի առաջ, համարյա ուղիղ մեկ տարի առաջ, Ֆրանսիայի նախագահը Պրագայում հանդիպում ունեցավ վարչապետ Փաշինյանի եւ նախագահ Ալիևի հետ եւ դրա արդյունքը կարելի ասել հիմքն է, որ հիմք ծառայեց մեր հետագա ջանքերի համար եւ դրա եզրակացություններից մեկը փոխադարձ տարածքային ամբողջականության ընդունումներ Ալմատիի հայտարարության հիման վրա, կարծում եմ, որ սա շատ կարևոր առաջընթաց է, բայց որը պետք է պահպանել եւ առաջ գնալ։ Մենք ձեր կողքին ենք բոլոր նրանցով, ովքեր կիսում են այդ զգացողությունը, որ այս պարտավորությունը պետք է հարգվի։ Մենք խոսեցինք նաև պաշտպանության եւ անվտանգության հարցերի մասին, իր շարունակությունի նախորդ այցի նաև ցանկանայի հանրայնորեն ասել, որ Ֆրանսիան իր համաձայնությունն է տվել ապագա պայմանագրի կնքման համար Հայաստանի հետ, որը հնարավորություն կտա ռազմատեխնիկայի տրամադրումը Հայաստանին, որպեսզի Հայաստանը կարողանա իր պաշտպանությունը ապահովել, կհասկանաք, որ առայժմ չեմ կարող առավել մանրամասնել այս հարցը։ Ես նաև պաշտոնապես գրավոր դիմել եմ Եղանության ներկայացուցիչ Ժոզեփ Բորելին, դիտորդական առաքելությունը ընդլայնել եւ հզորացնել նաև դրա մանդատը, որ կարողանա էլ ավելի օգտակար լինել Հայաստանին, եւ ես դիմել եմ նրան նաև առաջարկելով ներառել Հայաստանը խաղաղության եվրոպական մեխանիզմի մեջ, ինչպես օրինակ իրագործում է Մոլդովայի համար, ծրագիր, որ իրականացնում է Մոլդովայի համար։ Եվ մեր նպատակն է նաև, ես ցանկանում եմ նաև, որ Եվրամիությունը եւ դրա անդամները սկսեն նույնպիսի հստակ ազդակներ ցույց տալ, ինչպես մենք Ֆրանսիան է ցույց տալիս Հայաստանի տարածքային ամբողջականության հետ կապված, ցանկացած գործողություն
որը կսպառնա Հայաստանի տարածքային ամբողջականությունը, շատ հստակ երկրորդ արձագանքի կարժանանա, հուսով եմ, որ կարող ենք մեր հույսը դնել նաև այլ գործընկերների, բարեկամների վրա, մասնավորապես մտածում եմ ԱՄՆ-ի մասին։ Ահա մի քանի բառով այն փոխանակումները, մտքի փոխանակումները, որ կարողացանք ունենալ պարոն նախարարի հետ, Հայաստանի ժողովուրդը, Հայաստանի կառավարությունը այս ճգնաժամի սկզբից իսկ պատասխանատվություն է ստանձնել եւ մենք նորից ասում ենք, որ մենք միշտ ձեր կողքին կլինենք։ Շնորհակալություն, պարոն նախարար։